այսպիսի լարված միջավայր, եւ երկրի ներսում, եւ երկրի շուրջ, արդյոք հիմա ժամանակն է, երբ տեղին է խոսել միջնաժամկետ, այլ ասում երկարաժամկետ Հայաստանի բովանդակության մասին։ Եթե մի բան անհնար էր 2 տարի առաջ բացել, որը հիմա, ապա ասած 2, 5, 10, 20 տարիներ հետո շատ ավելի մեծ բան հնարավոր, առավելևս որ աշխարհում դրա օրինակներ ունենք։ Հետաքրքիր օրինակ կա Իսրայելի օրինակը։ Այսօր Իսրայելը, որը ընդամենը 9 միլիոն բնակչության պետություն է, որը մոտ 9 միլիոն 2 արաբներ են, ընդամենը 7 միլիոն հրեաներ, Իսրայելը աշխարհի 5 խոշորագույն արտահանողներից մեկն է սպառազինությունների։ Եվ այդպեսին է դարձել վերջին մի քանի տարիների ընթացքում, որտեղ անընդհատ վերընթացով աճել է արտահանումը, ընդ որում Իսրայելը հիմնականում արտանում է եւս բարձր տեխնոլոգիական սարքավորում, որոնց մասին մեկ անդադ լսում ենք, չէ՞, հարոպների, սպայքերի, բաների, ցավոք մեր դեմա դա օգտագործում։ Բայց օբյեկտիվ իրականության հետ վերադառնալ, նա հասել է դեռ։ Իսկ հասել է, որտեղ է երկարաժամկետ տեսլականն է ունեցել, նա հասկացել է, որ այն պայմաններում, երբ որ ինքնա, որ ինքնա գործում, նա պետք է ունենա առաջին հերթին սպեսիֆիկական կարիքները բավարարելու համար։ Բայց եթե նա կարողանում է սեփական կարիքները բավարարել եւ լավ բավարարել, այդ նույն կարողությունը, այդ նույն տեխնոլոգիան դառնա պահանջարկված ուրիշ երկրների համար։ Աֆրիկայի համար, Մերձավոր Արևելքի համար, Հնդկաստանի համար, մեր ցավոք թշնամի Ադրբեջանի համար եւ այլն։ Եվ նա հետևողական գնացել է ճանապարհը, մինչեւ ասել է այն կետին, երբ որ Իսրայելը հելմետ մտածեք Ռուսաստանից ավելի շատ սպառազինությունը արտահանել 2022 թվականին առաջի անգամ։ Ռուսաստանը միշտ երկրորդ տեղում եղել, հիմա իրար հետ եկել հավասարվել է։ Եվ դա անպատկերացնելի է, չէ՞, մասշտաբները բանը եւ այլն, անպատկերացնելի է, որ Ռուսաստանը մետաղ արտահանում, տանկեր, ինքնաթիռներ բան, իսկ Իսրայելը հիմնականում բարձր տեխնոլոգիական սարքավորում։ Հիմա ես ասում եմ, իսկ ինչու՞ մենք չենք կարող դառնալ։ Ինչու՞ մենք չենք կարող այսօր կենտրոնանալ մեր կարիքների վրա եւ սկսենք մեր կարիքները բավարարել, իսկ վաղը դառնանք դրա արտահանողը։ Եվ այդտեղ կարևորը նաեւ, որպեսզի կտրվենք այդ ուտոպիական պատկերացումից, որովհետեւ դա կարևոր նախադրյալ կա։ Եթե նախկինում մենք միշտ սպառազինությունը գնել ենք Ռուսաստանի դաշնությունից հիմնականում, ես Ռուսաստանի դաշնությունը չի վաճառում այդ սպառազինությունը, որովհետեւ նախ չունի, ֆիզիկապես չունի դասական կարիքներն հազիվ բավարարում, երկրորդը տեսնում ենք, որ նաև խնդիրներ գործում ունեն քաղաքական դաշտում։ Իմ ասում գլավ, եթե դա ամեն ինչը կա, եկեք այդ վակումը սկսենք լցնել։ Այդ իմաստով այն խնդիրը, որ մենք լուծելու ենք ոչ միայն երկարաժամկետ հեռանկյունում, այլ նույնիսկ կարճաժամկետ որոշակի խնդիրներ ենք լուծելու։ Այսինքն, եթե երկու տարածքում կան ընկերություններ, որոնք պատրաստ են այսօր ATS-ներ արտադրել եւ մատակարարել բանակին եւ դա արդեն սկսել է գործընթացը, ապա դա խնդիրը լուծում նաեւ այսօր, որովհետեւ ցանկացած երկարաժամկետ գործընթաց նաեւ ունի միջանկյա փուլեր, ներառել նաեւ կարճաժամկետ, կան այսպես կախված, կոչված ցածր կախված մրգեր, low hanging fruit-ը, չէ՞, որը դու պետք է փոկես նաեւ այդ մրգերը։ Եթե կա հիմա։ Դրա համար վերադառնալով ձեր ասացին, ուզում եմ ասեմ այդ բանը։ Միշտ պետք է մտածես, այո, այսօր ունեցած ճգնաժամը հաղթահարելու մասին, բայց որպեսզի դու ճգնաժամից ճգնաժամ չապրես ու ամեն ճգնաժամով չշարունակես ներքև անգնել, այն ինչ որ մեր տեղանունում հիմա այս իշխանությունների օրոք, որոնք իսկապես ճգնաժամից ճգնաժամ են մեզ տան, դու պետք է մտածես երկարաժամկետ հեռանկյունում ինչն է քեզ թույլ տալու ֆունդամենտալ հաղթահարել ճգնաժամին, դուրս գալ ճգնաժամային ընդհանրապես մտածողությունից։ Ոստի այդ իմաստով, այո, պետք է մտածենք երկարաժամկետ, բայց նաև այսօր անվտանգային էս խորը ճգնաժամը հաղթահարելու իրական լծակներ գտնենք, որի մասին ենթադրում կխոսենք այսօր։ Մինչ մյուս բանախոսներին անցնելը, քանի որ նաև սկսեցինք խոսել անվտանգությունից, տեսեք, ըստ էության ստեղծվել է մի իրավիճակ, որ մենք եւ իմ տպավորությունն է դա, վախենում ենք խոսել անվտանգությունից։ Հանրությունը, չգիտեմ, իշխանականները, հանրային գործիչները, այսինքն անվտանգության թեմայի մասին խոսելիս ասում ենք, ինչ կլինի, կլինի, սպասենք մի հատ, էլի տեսնենք, եթե հանկարծ լավ եղավ, նոր երկարաժամկետ պլանների մասին խոսենք, այսինքն ցանկացած երկարաժամկետ ծրագրային թեմաները մենք կապում ենք նրա հետ, անվտանգության հարց տեսնենք, լավ կլինի, կլինի, հետո նոր կանցնենք այդ երկարաժամկետ թեմաներին, բայց իրականում անվտանգության հարցը կոնկրետ հարց է եւ պետք է լուծել, հակառակ դեպքում անիմաստ է դառնում ամեն ինչ։ Հիմա եթե փորձենք խոսել անկեղծ, բաց խոսելով, պետք է հասկանանք, թե ինչպես ենք լուծելու անվտանգության հարցը։ Ես գիտեմ, որ շատերը վախենում են խոսել անվտանգության վերաբերյալ այն տեսակետից, որ արդյոք մենք ինքներս կարողանալու ենք երաշխավորել մեր անվտանգությունը, թե դա պետք է անենք Ռուսաստանի եւ Իրանի հետ համագործակցության արդյունքում,
որովհետև շատերը նաև վախենում են արցանագրել, որ ըստ էության այս պահին Հայաստանի Հանրապետությունում անվտանգության համակարգը կազմալուծված է։ Ինչպես եւ կամ ավելի ճիշտ, ինչպես պետք է կամ ավելի ճիշտ, ինչպես կարող ենք լուծել անվտանգության հարցը։ Ժամանակակից աշխարհում դա կոմպլեքս խնդիր է։ Ոչ մի առանձին վերցած երկիր, մանավ փոքր երկիր չի կարող միայնակ իր անվտանգության հարցերը լուծել։ Առավելևս երբ որ վտանգները գալիս են, ասենք քաշային կատեգորիայով ավելի բարձր երկրներից, ինչպես նա ենթադրենք Թուրքիան, հա։ Եթե մենք օրինակ Ադրբեջանի դեմ միայն դեմ հանդիման լինենք, մենք մեր խնդիրները գուցե կլուծենք, բայց իրականում վտանգը շատ ավելի մեծ է, մենք դա հասկանում ենք։ Ոստի բնականաբար անվտանգային համակարգի մասին մտածելուց պետք է առնվազն մի քանի կարևորագույն կոմպոնենտների մասին մտածենք։ Նախ դիվանագիտական կոմպոնենտը, այսինքն ովքեր են քո դաշնակիցները, եւ որը շատ կարևոր է, ինչով են իրենք քեզ օժանդակում եւ ինչով ես դու իրենց օժանդակում։ Դա էլ է շատ կարևոր։ Հայաստանում անդադար կա այդ խոսույթը, ենթադրենք Ռուսաստանը մեր համար լավ դաշնակից չի, Ռուսաստանը մեր համար լավ դաշնակից չի։ Իսկ մենք Ռուսաստանի համար լավ դաշնակից ենք, եկեք այդ հարցը տանք։ Միշտ պետք է մտածենք այդ ընդհանուր անվտանգության սեղանին, մենք ինչ ռեսուրս ենք դնում, ինչ ռեսուրս ենք ուրիշներից սպասում, ակնկալում։ Այդ մեկը։ Երկրորդը, շատ կարևոր է, որ մենք մեր անվտանգային կարողությունները իհարկե մեծ արագությամբ վերականգնենք, որովհետև 2020 թվականի պատերազմը, եւ դա մենք հիմա արդեն բոլորս մեր կաշվի վերազգում ենք, իսկ մեր համար դա ակնհայտ էր հենց այդ պահին։ Նա ոչ թե պարզապես ռազմական պարտություն էր, դա մեր անվտանգության ընդհանուր ճարտարապետությունը ֆունդամենտալ խաթարեց։ Այսինքն այն տրամաբանությունը, որը մենք ապրել ենք մինչև այդ մոտավորապես 30 տարի, որ մենք ունենք առաջնագիծ, ինքը պաշտպանված է, ինքը ունի մի քանի, ասենք, էշելոնացված խորություն, ճշնամին դա չի կարող ճեղքել, եթե նույնիսկ մի քիչ առաջ գա հաջորդ բնակեցում կդիմավորենք եւ այլն, այդ ամբողջ տրամաբանությունը մեկ էլ խախտվեց, մեկ էլ հասկացանք, որ ճշնամին տարածվել 1.5 ամսվա ընթացքում եկավ մտավ մեր պաշտպանական շրջանների խորքը, հա։ Նորից կարող ենք ասել այս իշխանությունների ապաշնորության մասին եւ այլն, բայց այդ այն վիճակն է, որը մենք ունենք ցավոք, հա։ Եվ այդտեղ դու պետք է մտածես, ո՞նց ես վերակառուցում քո անվտանգության ճարտարապետությունը։ Օրինակ, դու կարող ես անընդհատ պահել նույն բանակը նույն տրամաբանությամբ։ Այն տրամաբանությամբ, որը բանակը կառուցվել է նախորդ 30 տարիների համար, այսինքն դիրքային պաշտպանություն։ Դու կարող ես հիմա դիրքային պաշտպանություն իրականացնես, թե՞ չէ։ Մեր խորը համոզմամբ, եւ ես նկատում եմ, եւ Արար հիմնադրամը եւ նրա շուրջը կանգնած նաեւ բազմաթիվ մասնագետներ անվտանգային դիրքային պաշտպանության տարբերակով մենք էլ այլևս չենք կարող երկիրը պաշտպանել։ Այսինքն բանակի վերաձևում, վերաֆորմատավորումը պահանջում, որպեսզի բանակը կարողանա լրիվ նոր տրամաբանությամբ կռվի։ Պատկերացրեք, որ այն դիրքերը մենք ունենք, դիրքերը իրանք չեն վերանում, բայց նրանք օգտագործվում են ավելի շատ որպես դիտարկման կետեր, ոչ թե պաշտպանական բնագիծ։ Իսկ պաշտպանությունը դուր իրականացնում է ուրիշ տրամաբանությամբ, որպեսզի դա էլի մի քիչ վերացական չնչի, ես ուղղակի մի հատ իլյուստրացիա անեմ եւ արդեն խոսքս փոխանցում։ Տեսեք, սեպտեմբերի 13-ին 14-ին, երբ որ ռազմական գործողություններ էին, համարը ամբողջ այդ առաջնագծով։ Թշնամին դիրքեր, օրինակ, ջերմուկի հատվածում կարողացավ գրավել, որովհետև այդ դիրքերը տեղորոշված են, իրանք հստակ գիտեն դիրքը, իր կոորդինատները, նույնիսկ ամեն զինվորի տեղը եւ խրամաբջիջը գիտեն։ Ոստի ճրգրիտ խոսման եւ կրակի միջոցով կարողանում են այդ դիրքը չեզոքացնել, հետո մանևրել, շրջապատել եւ այլն, եւ դիրքը վերացնել։ Բայց հետո, երբ որ նրանք եկան այդ դիրքերից արդեն առաջ ջերմու քաղաքի կողմ, տարօրինակ կերպով իրաց առաջ խաղացումը ընդհակառակը արդեն զախողեց, ինչի որտեղ նրան հանդիման գնացին մեր մոբիլ խմբերը արդեն, եւ արդեն մոբիլ խմբերի դիմակայության մեջ իրանք պարտություն կրեցին։ Դրա մասին չի խոսվում առանձնապես, բայց տեսեք նորից այդ ստատիկ դիրքերը իրանք հեշտությամբ, ու հեշտությամբ չէ, բայց ստատիկ դիրքերը իրանք կարողացան չեզոքացնել եւ վերցնել։ Իսկ արդեն այդ սարահարթում տեղ ունեցած կռիվները մոբիլ խմբերի հետ դիմակայության մեջ իրանք չկարողացան հաջողության ասեն, որովհետև տեղորոշված չի, ճշգրիտ խոսումը արդյունքի դժվար է վարել։ Դա օրինակներից մեկն է, թե ինչպիսի բանակ է մեզ պետք։ Մեզ պետք է շատ ավելի մոբիլ բանակ, շատ ավելի լավ կառավարվող, լավ ինֆորմացիայով, լավ հետախուզությամբ եւ ճշգրիտ խոսող միջոցներ։ Դա լուրջ խնդիր է, որը պետք է լուծել միջոց տարիներ է պահանջել, որովհետև իրանք տարիներ են արել։ Իրանք սկսել են 2010 թվականից, 12 թվականից հասել են այդ կետին։ Հիմա մենք միանգամից չենք կարողանալ օրինակ տարիներ պետք, բայց տարիներ պետք բանակի համար։ Իսկ առանձին վերցած մի ստորաբաժանման համար, ասենք, ենթադրենք 1 վարդ կամ 1 գումար տակ պատրաստելու համար, պետք է գուցե կես տարի, 1 տարի, ուստի պետք է սկսենք դա անել, ունենան գոնե մի քանի մարտունակ միավոր, որ մեր հաջորդ անվտանգության առմիջական, ասենք, բանը սպառնալիքը կարողան չեզոքացնել։ Իսկ աստիճանաբար ամբողջ բանակը կտանենք այդ ուղղությամբ։ Իդեպ ես ձեզ ասեմ, եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան գնում են հենց այդ տրամաբանությամբ։
Օրինակ Ադրբեջանի ամբողջ բանակը չի որ արդիականացված է։ Զգալի մասը իրանց բանակի էլի 5 տրամաբանության մեջ է։ Երբ որ իրանք գալիս են մեր դիրքերը գրավում են, դրանից հետո 5 բանակի ստորաբաժանումն է, ասեն դիրքերը պահելու արդեն։ Բայց գրող իրականացնում են այն ստորաբաժանումները, որոնք մոբիլ են, ունեն գիշերային տեսանելիության սարքեր, հետախուզության հետ են ներդաշնակեցված, ԱԹՍ-ների հետ են ներդաշնակեցված եւ այլն։ Մեզ էլ մենք չենք կարողանալ ամբողջ բանակը դառնալ։ Բայց նորից եմ ուզում կրկնեմ եւ ես դառնալով մասնագիտություն եմ զբաղվում։ Մի քանի դեպքից ստորաբաժանում մենք կարող ենք մի տարվա մեջ տարածերնանալ եւ դա անհրաժեշտություն է։ Եթե մենք չենք ուզում անընդհատ դրսից անվտանգություն մուրանք, այլ ցույց ենք տալիս, որ մենք մեր խնդիրները, գոնե լոկալ խնդիրները կարողանում ենք լուծել, այդ դեպքում նույնն է մեր դաշնակիցները ավելի մեծ վստահությամբ են սկսելու վերաբերել։ Մենք անընդհատ դանդաղում ենք անվտանգության հարցում եւ հատկապես 2020 թվականից հետո դանդաղում ենք բանակի հարցում եւ թերեւս վերջին ողբերգությունը ստեղության նաև դրա բառապացույցն է։ Խոսելով անվտանգության մասին, ակնհայտ է, որ արտաքին անվտանգությունը անմիջապես կապված է նաև Հայաստանի Հանրապետությունում ընթացող քաղաքական գործընթացների հետ, կապված է դրանից, այսպես եւ այդ քաղաքական գործընթացների արդյունքում է նաեւ որ մենք կարողանանք ճիշտ որոշում կայացնել Հայաստանի Հանրապետության անվտանգության հետ կապված։ Պարոն Կիվիրյան, ես խնդրեմ, որպեսզի Հայաստանի ներկա եւ ապագա վիճակի մասին խոսելիս նաև մի փոքր անդրադարձ կատարեք Հայաստանի Հանրապետության ներքին վիճակին, հաշվի առնելով ներպետական ճգնաժամը։ Նայեք, ըստ էության շատերի մոտ կարծիք կա, որ ներպետական ճգնաժամի զուգընթաց գոյություն ունի նաև ընդդիմադիր բովանդակության ճգնաժամ, եւ դրա մասին շատ են խոսում տարբեր հանրային գործիչներ, դրա մասին շատ է, այդ թեման շատ է քննարկման առարկա դառնում։ Ինչ լուծումներ եք տեսնում եւ մարդկային ու ծրագրային ռեսուրսների, ինչպիսի ռեսուրսների հաշվին կարելի է ուժեղացնել ընդհանրապես ընդդիմադիր շարժումը։ Ուրեմն մինչեւ ձեր բուն հարցին պատասխանելը, կապված ձեր այդ գլոբալ հարցերի հետ, ներկա ապագա անվտանգություն, ուրեմն գիտեք, ցանկացած երկրի անվտանգություն որոշում է այդ պահին երկրի իշխանությունը։ Որևէ ընդդիմություն, ընդդիմադիր խմբակ, այլախոհ ան կարող է որոշել եւ որևէ գործողություն ձեռնարկել բարելավելու կամ ոչ չբարելավելու երկրի անվտանգությունը։ Եթե դու իշխանություն չես, դու կարող ես գրել գեղեցիկ տեքստեր, արտասանել գեղեցիկ ֆրազներ, շատ հոյակապ ծրագրեր ներկայացնել, բայց դրանք երբեք կյանքի չեն կոչվի եւ որևէ ազդեցություն չեն ունենա։ Մենք հաջորդի պատմությունից հիշում ենք, դարեր առաջ Մադրասում բավականին ինտելեկտուալ հայ խմբակները գրում էին սահմանադրություն, այն ժամանակվա համար գրել էին լավագույն աշխարհի սահմանադրությունը, կարելի ասել այսօր աշխարհը չգիտեր էլ ինչ է դա, դրոշներ էին նկարել, գերբեր էին նկարել, ծրագրեր էին ներկայացրել, որոնք եթե անկախ պետություն Հայաստանը լիներ եւ իրանք լինեին իշխանություն, իրենք եւ կյանքի կոչեին, մենք կարող էինք ունենայինք արդեն 18-19-րդ դարում լրիվ ուրիշ մակարդակի հայոց պետություն։ Բայց փաստը այն է, որ այդ անձը, եթե ինքը այդ տարածքում իշխանություն չի, ինքը անկարող է լուծել որևէ անվտանգության կամ այլ խնդիրներ։ Դրա համար Հայաստանի Հանրապետությունում թի մեկ խնդիրը ներկայի եւ ապագան որոշելու համար, հիմա անցնեմ բուն հարցին, դա այս իշխանությունների հետ կապված խնդիրն է։ Քանի կա Հայաստանում այս իշխանությունները, խոսալ որևէ ապագայի մասին Հայաստանի Հանրապետությունում անիմաստ է։ Ավելի շուտ մենք կարող ենք կանխատեսել, թե ինչպեսին կարող է այդ ապագան կլինի շատ վատը։ Այսինքն, մենք տեսնում ենք քայլ առ քայլ այս իշխանությունները երկիրը վերածել են օբյեկտի, երկիրը վերածել են ոչ թե գերտերությունների արդեն բախման ինչ որ պոլիգոնի, այլ անգամ տարածաշրջանային երկրների պոլիգոնի, արդեն ուրվագծում է այն փաստը, որ ասենք Հայաստանում քաղաքական գործընթացները թելադրում են ոչ թե գերտերությունները, անկամ ոչ Թուրքիան, այլ Հայաստանում քաղաքական ինչ-որ գործընթացներ թելադրում է Բաքվում։ Այսինքն մի երկիր, որին մենք 90-ականներին կարելի ասել դերել էինք իր տեղը։ Հիմա դրա համար բոլոր այս հարցերին անդրադառնալը
հնարավոր կլինի, եթե այդ անձիկ, ովքեր ունեն գիտելիքներ, ունեն փորձ, ունեն տեսլականներ, իրենք առաջին հերթին լուծեն, կարողանան լուծել եւ բարձրացնել թիվ 1 հարցը. Ինչպես զերբազատվել այս իշխանություններից, վերցնել իշխանություն եւ դրանից հետո նոր իրենք կարող են կյանքի կոչել իրենց այդ բոլոր գեղեցիկ ծրագրերը։ Իհարկե, հասարակության աչքում որպեսզի իրենք ներկայանալի լինեն, հասարակության աչքում որպեսզի իրենք կարողանան վստահություն, այսպես ասած, ունենալ, որպեսզի հասարակությունը հավատա գնա իր հետևից, իհարկե իրանք այդ բոլոր ծրագրերը պետք է ներկայացնեն, պարտավոր են ներկայացնեն, բայց նորից եմ կրկնում, դա որևէ արդյունք ունենալ չի կարող ներկա Հայաստանում, որովհետև դա նորից եմ կրկնում, երկրի ցանկացած անվտանգության հարց, ցանկացած երկրի որոշում է միմիայն տվյալ երկրի իշխանությունը։ Ընդդիմախոսները, այլախոսները այդ առումով, այսպես ասած, որևէ ազդելու մեխանիզմներ չունեն։ Դրա համար մենք այսօր պետք է ցանկացած անձ, ով գտնում է, որ երկիրը գնում է սխալ ուղղությամբ եւ երկիրը նման ձևով չի ունենա ապագա, ավելի շուտ կարող ունենա ապագա, բայց դա չի լինի անկախ Հայաստանի Հանրապետություն, դա լավագույն դեպքում կլինի մեր հարևաններից որևէ մեկի գավառը, կամ ասենք, այսպես ասած, մարզը կամ շրջանը, հա, դրա համար պետք է մտածել, թե ինչպես ձերբազատվել այս իշխանությունից։ Պարոն Հովանիսյան, երեկ ես նայում էի հեռուստաընկերություններից մեկին տված ձեր հարցազրույցը, և որտեղ դուք ձևակերպում դրեցիք, որ մեզ խաբում են։ Ընդ որում, մեզ խաբում են ասելով նկատի ունեիք հանրությանը, մեզ խաբում են տարբեր հարցերում, այդ թվում մեզ խաբում են, որ մեր ընտրությունը արևմտամետության կամ ռուսամետության մեջ է, մեզ խաբում են բազմաթիվ այլ հարցերի շուրջ։ Ո՞վ է խաբում, ի՞նչ թեմաների շուրջ են խաբում և ի՞նչ է ստացվում դրանից։ Մեզ խաբում են, ես այդ մտքին եմ, չի բացառում, որ մենք ինքներս ենք մեզ խաբում, բայց նաև տեսնում եմ արհեստական ձեր, որ խաբում են։ Մեզ խաբում են, թե մեր ընտրությունը Ռուսաստանի կարմար արևմուտքի մեջ է։ Մեզ խաբում են, թե մեր ընտրությունը խաղաղության կամ պատերազմի մեջ է։ Մեզ խաբում են, թե միջանցք տալու չտալու մեջ է։ Մեզ խաբում են, թե Հայաստանի և Արցախի կամ Հայաստան կամ Արցախ փոխության թեմայի մեջ է։ Իրականում այս և հասարակությունը ապրում է այս նարատիվի մեջ։ Ինքը և ամեն մեկը ստիպինգ սելեկտի, դաստիարակության, սոցիալական ապահովության կամ ներքին բարոյականության չէ ընտրություն է կատարում։ Եվ ցանկացած ընտրություն կատարող, եթե դու սխալ հարցադրման մեջ ես կատարում ընտրություն, քո ընտրությունը սխալ է։ Ես չեմ տեսնում հնարավորություն։ Իրականում, եթե անկեղծ եմ խոսում, այն վիճակը, որ մենք կամ օբյեկտիվորեն, առանց վարդագույն ապնոստեմ, ընտրությունը շատ պարզ է, ապրելու և չապրելու մեջ։ Եվ Հայաստանի և հայ ժողովրդի այսօր այդ շատ պարզ ընդունում է դրած։ Մենք որևէ ռեսուրս չունենք այս պահին դուրս համաշխարհային նշանակության ընտրության կամ փիլիսոփայական ընտրության հարցում։ Մեր առաջ շատ պարզ ընդունում է դրած, և մեր վտանգը ունի շատ կոնկրետ անուն ազգանում, հասցե, դեմք, տալիս էր նախկետներ, պայմանական մեկ տարի գիտեմի, մենք մյուս կետ չենք հասկանում, թե ինչ են մեզ մեկ տարի տալիս, ես մեկ տարում ենք ալինելու, այդ հարցեր են։ Մենք նույնիս չենք, մենք նույնիս մեզ խաբում ենք, թե ինչ ակարդ Հարաբաղում։ Եթե հարցնեք Երևանում, հա, բոլորը կխոսեն սոցիալական ճգնաժամի, ձետ չկա, ես կամ չի։ Մենք ենս խաբում ենք, թե Հարաբաղ, մենք նույնիս մեզ խաբում ենք, թե այսօր Հարաբաղում Հարաբաղի հարցն ենք քննարկում, լուծվում։ Այսօր Ղարաբաղում լուծվում է հարցը։ Եվ ես ցավում եմ, որ մեր հանրային էլիտաները չեն կարողանում լայն հասարակությանը այս բաները պարզ ճշմարտությունը հասկացնել։ Ղարաբաղում այսօր Ղարաբաղի հարցը չի վճարվում։ Ղարաբաղում այսօր վճարվում է Հայաստանի հարցը, և մեր քաղաքացին նույնիսկ կրթված դա դժվար է պատկերացնում, թե Ղարաբաղում Ղարաբաղի անկումը կամ ողբերգական սցենարների զարգացումը Ղարաբաղում ինչի կբերի։ Չենք խոսում ենք դրա մասին, իսկ ըստիս դա ինքը ուղղակի բացելու է Հայաստանի անկման դռները, և Հայաստանի որպես պետության փլուզում, սա սրընթաց է գնալու, այդ մեկ տարվա
ժամկետի մեջ գրեթե տեղավորվող մենք չենք խոսում դրա մասին, դրա մասին շատ լավ գիտի դեպ իշխանությունը, այս որ ասում կապում ա, կապոներից մեկ իշխանության նեղ մի խումբը, շատ լավ հասկանում, բայց երբեք չի ասելու ճիշտը, երբեք չի ասելու ճշմարտությունը, երբեք չի ասելու օբյեկտիվ վտանգները իր օբյեկտիվ չափերով ներով ծավալու, որտեղ դա իր համար մահացու վտանգ է։ Իշխանությունը միջև վերջի օրը, միջև ողբերգության օրը ինքը տարբեր նարատիվներ է օրինելու եւ մեզ բաժանի բարիկադների, բաժանի հանրության արևմտամետ ռուսամետների, Ղարաբաղապաշտների, Հայաստանապաշտների, խաղաղության եւ պատերազմի կողմնակների, որոնք ինչպես ասի բոլորն են սուտ են։ Բայց իշխանությունը միջև վերջի օրը տանել դեպի գոյության միակ ձևը, այսօր մնացել է սուտ իդեաններով, հասարակության սուտ իդեաների շուրջ կոնսոլիդացնելու կամ հակառակը իզոլացնելու։ Համենք պետք է հասկանանք, թե ասես մի բան, եթե դու չես հասկանում օբյեկտիվ իրականություն, դա չի փոխվում։ Մենք էլի կարող ենք խելոք դեմքերով խոսել, որն է ճիշտ Ռուսաստանը, թե Արևմուտք, կամ որ լուծման տարբերակն է ճիշտ Ղարաբաղի հարցի, բայց օբյեկտիվ հարցադրումը դրանից չի փոխվելու։ Եվ մենք միջև չասենք, որ Ադրբեջանը խնդիր ա դրել Ղարաբաղ խեղդելով խեղդի Հայաստանի Հանրապետությունը, խեղդի պետությունը հայկական, մենք չենք փոխելու խնդիր, եթե մենք չենք ուզում օբյեկտիվ հասկանալ։ Ստացվում է մի վիճակ, որ մենք ազգովի, մենք բոլորը սպասում ենք աղետի։ Դա աննորմալություն է 21-րդ դարում, սպասել մի ամբողջ պետություն, մի ամբողջ ժողովուրդ սպասել, որ աղետը կգա։ Հա, ասել են մի տարում կգա, եթե չհանձնվեք, դա կարող է երկու տարում գա, բայց ես գիտեմ, որ պետությունները եւ ժողովուրդները ոչ թե աղետին պետք է սպասեն, այլ պետք է աղետը կասեցնեն։ Եվ ինձ համար այսօր ընդդիմադիր գործիչ, ընդդիմադիր քաղաքացի, այն քաղաքացին է, ով որ որոշում ունի աղետը կասեցնել, ոչ թե ձեռքերը ցալած սպասել։ Այս առումով ես որևէ հակամարտություն չունեմ տարբեր կուսակցությունների, տարբեր հանրային ֆերտերում հավաքված գործիչների, շատ մեծ քանակի, շատ մեծ պարկեշտ մարդկանց, մտածող, մտահոգ մարդկանց հետ։ Կարող են ունենալ բազմաթիվ տարաձայնություններ, բայց եթե դու հասկանում ես, որ մեր խնդիրը այսօր աղետը կասեցնելն է, ուրեմն մենք այս առումով դիմագից ենք։ Մենք նույնիսկ չենք հարցնում մեզ, ինչ է սպասում, ինչ է ուզում անի Ադրբեջանը։ Մենք նույնիսկ այդ հարցը միջև վերջ մեզ անկեղծ չենք տալիս։ Ես իսկապես շատ եմ խոսել եմ սոցիոլոգների հետ, որոնք անում են լուրջ հետազոտություններ, մեր հասարակությունը միջև վերջ չի հասկանում։ Շատ պարզ ճշմարտություններ չի հասկանում, որ Ղարաբաղը խեղդելուց հետո շատ արագ կարող է էկոակտիվիստներին փոխարինեն փախստական ակտիվիստները, որոնք կգան եւ կպահանջեն արևմտյան Ադրբեջանում իրենց տները, արևմտյան Ադրբեջանն է մեր Հայաստանը, նրանց պատկերացմամբ։ Հետո 5-6000 փախստական կարող է մի օր փակեն Հայաստանի ներպետական ճանապարհները, հետո պահանջեն այս, հետո պահանջեն իրենց 8 գյուղը, հետո մեկ էլ մի օր կարող է պարզվի Երևանի ամենակարևոր ամբիոններից, որ մենք 8 գյուղը պահելու ռեսուրս չունենք, բայց ի՞նչ անենք, որ 8 գյուղի համար չենք կռվելու։ Հասկանում եք, փլուզումը պետության կարող շատ սրընթաց լինի։ Եվ դա գիշատիչի հոգեբանությունը, երբ որ Ղարաբաղում այսօր իսկապես 120,000 մարդ կենաց ու մաղոգրիվ է տալիս, ոչ թե ձեթի ամենը, ձեթի խնդիր չի, ամենևին ձեթի կամ չգիտեմ, բրինձի հարց չի, այդ մարդիկ փորձում են լուծել հայկականության հարցը, հայկական աշխարհը։ Եվ իմ համար սա համարկեցիչ է, երբ որ Հայաստանի Ղարաբաղը այս վիճակում, մեր ֆինանսատնտեսական էլիտաները կարող են մեծ քեֆերի լինել մերձավոր արևելքներում, ամերիկաներում, ամենք բոլորս գիտենք, որ թաքցնելու բան չունենք։ Մեր հանրային, հայկական մեծ անուն ունեցող մարդիկ կարող են հանգիստ ապրել, տեղափոխվել ավելի ապահով երկրներ, թե հաստերի չկանելու, անվտանգ չի։ Սա մենք ունենք էլիտաների դեֆոլտ, էլիտաների դեֆոլտ ունենք, որը փախնում է վտանգից, մենք ունեցել ենք նախագահ, որ փախել է վտանգից, չէ՞։ Պետք է պարզ խոսել, բայց դա դրա պրոբլեմը չի։ Ես ամեն անգամ ասում եմ, ես այդ նախագահի հետ ունեի բավական նորմալ հարաբերություններ, մենք խոսում ենք, քննարկում ենք, ինքը շատ կերտ մարդ էր, զարգացած, բայց ինքը մի օր վեր կացավ, ասաց ես գնում եմ այս երկրից, որտեղ ստեղ վտանգավոր է։
Հասկանում եք, դա բայց դա իր պրոբլեմը չի, դա մեր ողբերգությունն է, դա իր անձնական պրոբլեմը չի։ Մենք հիմա այլ ունենք մի նախագահ, որը երաշտական գործիքա սիրում նվագել ու չի խոսում իր ժողովրդի հետ, տեսնեք այդ մարդը դուրս գա փողոց, խոսա, դիմի ժողովրդին, հետադարձ կապով լսի մարդկան, չկա տես բան, հասկանում եք, մենք ապրում ենք չպետության պայմաններում, չպետության պայմաններում ենք ապրում, որը շատ վտանգավոր է, հակառակորդը ֆիքսում է, հակառակորդը ֆիքսում է, ես մի քանի անգամ ես բանը ասել եմ, դուք պատկերացրեք Հայաստանի մասին ոչ բարեկամ կամ ոչ բարեկամ պետությունների հատուկ ծառայությունների զեկույցները, որ դրվում է իրենց երկրների քաղաքական ղեկավարության առաջ։ Ինչ վիճակ այսօր Հայաստանում, ինչ բարքեր է, ինչ մթնոլորտ է, միտեղ կարող է 120,000 շրջափակվում այդ ժողովուրդ կանգնի, ասի ես չեմ մեռնելու, եմ ստեղ չեմ գնալու, կողքը քեֆերի մեջ ինե, էլիտաները իրենց ֆինանսական հարցերը կարգավորեն, գող երջանի փող են աշխատում, անտարբերությունը ամենամեծ հաղթաթուղթն է, որ մենք տալիս ենք թշնամու ձեռը։ Լավ, մա ինչի է տենց, ես չեմ ուզում պեսիմիստ լինել, որտեղ ես ինքս ոգում ունեմ շատ զգուշավոր լավատեսություն, ես դրա մասին եմ ուզում խոսել։ Մեր հասարակությունը դա շատ հետաքրքիր է, մեր հասարակության սոցիոլոգիան ամենամեծ խումբը դա անտարբեր նրանց զանգվածին, անտարբեր, ուղղակի անջատած, դա իրենց չի վերաբերում, չենք ուզում լսել, չենք տեսնում եւ այլ եւ այլ։ Այն, որոնք համարվում են իշխանության կողմնակիցներ, այդ արդեն կարծրացել է, այդ թիվը չի աճելու, այդ թիվը շատ դժվար է փոքրանա, դա ինչու՞ մի հատ կորիզա, որը պետք է մնալու է մինչև իշխանություն փոխվել։ Մենք ունենք շատ լավ, շատ հետաքրքիր շերտ հանրային գործիչների, այդ թվում այստեղ նստած մեր գործընկերները եւ այս ցանկի շատ ավելի շատ, հա, որոնք ամենօրյա ռեժիմով բավական ինտելեկտուալ մի հատ ֆերտացիաներ, պարտեշն ու տաղ մարդկանց, որոնք լուրջ ռեսուրս են, շատ լուրջ։ Հիմա ես ասում եմ, որ հետևանն է, որ մտահոգությունը ինքը էմոցիա է, ոչ ավելի, բայց մտահոգությունը պետք է դառնա հանրային process։ Այդ դեպքում, երբ որ մտահոգ շերտը կսարքի քաղաքական հանրային process, մենք կունենանք գործիք անտարբերների շերտին արտասելու։ Հենց այդ անտարբերների պլաստը շարժվեց դեպի մտահոգ մտածող մարդկանց շերտը, շատ բան կարա փոխի երկրում, շատ բան կարա փոխի երկրում։ Եվ քիչ առաջ իմ գործընկերը ասել, որ թիվ մեկ բանը իշխանության փոփոխտա, ես ինքս համաձայն եմ, բայց դա անելու ձևը մենակ է, դա մոտիվացված մտահոգ մտածող մարդիկ պետքա դառնան process, ինստիտուտ, ձևաչափեր, և նրանք միայն այդպես կարող են շարժել անտարբերների շերտը, իսկ դա դրանից հետո արդեն որևէ իշխանություն չի կարող մնալ։ Ամփոփ միակ հետևություն այսօր Հայաստանում կա առաջնորդության լիդերության ճգնաժամ։ Մենք այդ պետք է, որտեվ եթե դա չլիներ, մենք այս վիճակը չենք ունենա։ Երկրում կատարվում են, երկրում եւ երկրի շուրջ վտանգավոր, ծայրահեղ պրոցեսներ, եւ իշխանությունը, ինչպես ասացինք, ճշմարտությունը չի ասելու, բայց մյուս կողմը չկա լիդերության ինստիտուտ, որ կխոսի այդ ժողովրդի հետ, կբացատրի իրենց։ Չկան այդ մարդիկ, չկան։ Պետք չի ասել, ինչ լավն է, վատն չէ, համարեն բոլորն են լավն են, բայց չկա այդ ինստիտուտը։ Ոչ մեկ չի խոսում այդ ժողովրդի հետ, չի բացատրում։ Ենք անհատ։ Մենք կարանք ունենք 100 անհատ, 100 գրագետ մարդ, բայց մենք կաթիլ ենք։ Երբ որ չի լինում ձևորված ինստիտուտ պայքարի, այլ քիչ առաջ դուք լավ տերմին օգտագործեցիք, այլընտրանքային ձևաչափ, իշխանության այլընտրանքային նժարի վրա դրվի, որ մարդիկ տեսնեն, ասեն, սա ավելի սոլիդ է, քան գործող իշխանությունը, պետք է փոխվեն տեղերը։ Այլ մենք դա չենք ստեղծում։ Նույնը նույնի ընդդիմության ձևաչափերի մեջ է մեր մասին։ Ընդդիմությունը այսօր կազմված է մեծ թվով գրագետ պարտեշ մարդկանցից։ Օքեյ, բայց ձևաչափը ինքը էֆեկտիվ չի։ Ինքը էֆեկտիվ չի, որտեղ ինքը ոչ մի բանի, ոչ մի երևույթի, ոչ մի դեպքի չի տալիս ինստիտուցիոնալ ռեակցիա։ Հա, վերջի օրինակը 15 զինվոր այրվում է, զոհվում է, մենք ինստիտուցիոնալ ընդդիմությունը ոչ մի քայլ չի անում։ Բայց հետո մենք այդ ժողովրդից ինչ ենք պահանջում։ Ինչ ենք պահանջում անտարբերների շերտից, որոնք էլի կարգի մարդիկ են։ Ընդդիմությունը ինչի ոչ մի բան չի անում, որտեղ այդ ձևաչափերը ֆունկցիոնալ չեն։ Այդ ձևաչափերը ստեղծվել են այլ պայմաններում, այլ տարեթվերին, այլ նպատակներով։ Հիմա ամեն ինչը փոխվել է։ Համ տարեթիվն է փոխվել, համ պայմանը, համ նպատակը, համ մեր շրջապատող
միջավայրը, ինչ ենք մենք կարճացի, ինչ չենք գնում էֆեկտիվ ձևաչափերի ստեղծման, որը թույլ կտա նոր դեմքերի ինտեգրացիայի և որը թույլ կտա հանրային լայն կոնսոլիդացիայի։ Մնացածը մնալու է ցանկություն, եթե մենք չանենք մեզնից կախվածը, իշխանության փոփոխություն և պետության փրկություն, այդ երկու նպատակները կարող մնան ցանկություն, եթե մենք մեզնից կախվածը չանենք։ Այս առումով ես բայց էլի եմ ասում, ես չեմ ուզում միայն նեգատիվով, ես ինքս կարծում եմ, որ առաջիկայում, հա, թե քո հենց այս տարի ինքը Հայաստանի համար մեծ փոփոխությունների տարի է լինելու, մաթու մեծ դժվարությունների, մեծ ռիսկերի, որտեղ այն լարվածությունը, որ կա մեր շուրջ աշխարհում և մեր ներսում, ինքը պիտի ստանա հանգուցալուծում, սա անոմալ վիճակ է, դա մասնավոր կարծիք։ Մենք այլ հաջորդ բանախոսների հետ քննարկենք նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, հետո կարող ենք նորից վերադառնալ պարոն Չալաբյան ձեր այսպես կոչված չելենջին։ Պարոն Աբովյան, պարոն Հովանեսյանը շատ ճիշտ նշեց, որ երեկվա Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը պատշաճ արձագանք չեղավ, եթե կարելի ասել, ընդհանրապես արձագանք չեղավ։ Տեսեք, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը մեղմ ասած, կամ ավելի ճիշտ շատ մեղմ ասած, մտահոգություն հայտնեց կապված Եվրոպայի միության հայ-ադրբեջանական սահմանին երկամյա քաղաքացիական առաքելություն տեղակայելու որոշման հետ, և ես մեջբերեմ մի պարբերություն, որը իմ գնահատմամբ նախազգուշացում է, մասնավորապես հայտարարության մեջ ասվում է ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի կցորդի վերածված և ԱՊՀ տարածքում արճակատման քաղաքականություն վարող Եվրամիության ներկայացուցիչների հայտնվելը Հայաստանի սահմանամերձ շրջաններում կարող է միայն աշխարհաքաղաքական արճակատում բերել տարածաշրջան և սրել առկա հակասությունները։ ԵՄԱ առաքելության հայտարարված քաղաքացիական բնույթը նույնպես չպետք է մոլորեցնի, այն ձևավորվում է ԵՄԱ ընդհանուր անվտանգության և պաշտպանության քաղաքականության շրջանակներում, դա այն բխող բոլոր հետևանքներով։ Այ խնդրում եմ մեկնաբանեք ձեր գնահատմամբ, ինչ է սա, ինչ սպասի հայ հասարակությունը։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, ըստ էության Հայաստանի Հանրապետության իշխանությունները պատասխանելու բան չունեն, բացատրեմ ինչ համար, ոչ թե վատ, լավ, առհասարակ եկեք այս իրավիճակը վերլուծելուց դուրս գանք, հա, ռուսամետ, ամերիկամետ, չգիտեմ, ինչամետ տիրույթից, և փորձենք հասկանալ իրականում ինչա կատարվում։ Իրականում կատարվում է հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը հրավիրում է տարածաշրջան մի միավորի աշխարհաքաղաքական կամ միավորների մի գումարացի, որը ակնհայտորեն ներկա աշխարհաքաղաքական իրավիճակում թշնամի է, դե յուրե Հայաստանի Հանրապետության գործընկերոջ Սայուզնիկի, հա, դաշնակցի և դե ֆակտո թշնամի է մեկ այլ դաշնակցի, Իրանի մասին է խոսքը գնում, հրավիրում է տարածաշրջան, հասկացանք։ Դա բացատրելով նրանով, որ այդ առաքելությունը, հա, որը պետք է գա, կրկին անգամ կրկնեմ, դուս եկեք այդ շինծու ռուսամետ, հակառուս, չգիտեմ, ամերիկամետ, եվրոպ, դուս եկեք, պարզապես վերլուծենք միասին, հարգելի հեռուստադիտողներ։ Կանչում է, ասում է, գիտեք ինչ կա Ադրբեջանը, ինչի են իրեն գալի այստեղ։ Ադրբեջանը վտանգ է ներկայացնում ու այդ առաքելական խումբը ուշադրություն պետք է գա և ֆիքսի այդ վտանգը, այն պարագայում, որ առաքելությունում ներկայացրած պետությունները, հա, տվյալ դեպքում Եվրոպան, եվրոպական տարբերությունը, արդեն կներեք, 100 անգամից ավել ֆիքսել են, որ հա, օկուպացրել է Հայաստանի տարածքը, որ հա, ինքը ագրեսիվ, խոսքը Ադրբեջանի մասին, ագրեսիվ է, բայց դրա այդ մեկտեղ զուգահեռ ավելացնում են 4 անգամ այդ բռնապետ Ադրբեջանից գազի և նավթի մատակարարումը, սա ռեալ պոլիտիկա։ Հիմա տեսեք, ակնհայտորեն վտանգ են ներկայացնում, հիմա հարց, պետք էր արդյոք, դնում ենք մի կողմ էլ եք, բոլոր կարծրատիպերը և ձեր և իմ և մեր բոլորիս վզին փաթաթած շինծո օրակարգերը, այդ հակա օրակարգերը, դնում ենք մի կողմ։ Ես համաձայն եմ բանախոսների հետ այն պարագայում, որ մենք միշտ
կներեք ստիպված եմ ասել այս խոսքը, մունատ են գալի մեր գործընկերների վրա, բայց մենք չենք նայում, չէ՞ մենք ինչ ենք անում։ Տրամաբանականներ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ու Ռուսաստանի, այդքան չսիրված Ռուսաստանի ոմանց կողմից իշխանության հետ, որը այն ու ամենայնիվ ապահովում է Արցախի անվտանգությունը, ապահովում է եւ Հայաստանի սահմանները, տրամաբանական չէ, գնային խոսեին, ասեն, գիտեք ինչ կա, մենք հասկանում ենք, դուք կարող ես ռեսուրս չունեք կամ զբաղված եք ուկրաինական ուղղությամբ, բայց մենք պետք է ինչ-որ մի ձև մեր անվտանգային համակարգը լուծենք։ Կամ նույն Իրանի հետ, դուք պատկերացնու՞մ եք հիմա Իրանը ինչ վիճակի է։ Ժորժը չեք պատկերացնում։ Իրանը երկու տարի իր զենք, զինամթերք, զորքով, ամեն ինչով իր սահմանը, ոչ թե մեզ ազենք զինամթերք տալի, այլ հանում է 150 000 հոգի մարդ իր սահմանի բերան, որ հանկարծ Ադրբեջանը չհարվածի։ Հա նրանից ինքը իր շահերն է պաշտպանում, շատ լավ է, բայց համընկա մեր հետ այդ շահերը։ Ինքը հանում է զորքի, մեկ էլ մենք բերում ենք Իրանի սահմանի բերան այն պետության ներկայացուցիչներին, որոնք ուղակի երկու օր առաջ սպառնում էին Իրանին, սպառնում էին Իրանի իսլամական հեղափոխության կորպուսի, էլիտար կորպուսի ամբողջ անձնակազմը հայտարել որպես ահաբեկիչ, 4 օր առաջ մտցրել են նոր պատժամիջոցներ Իրանի դեմ։ Տրամաբանական չէր, որ մենք պետք է, կներեք ստիպված եմ ասել, փայփայենք այն պետություններին եւ այն քաղաքական միավորներին, որոնք այս աշխարհ քաղաքական խառը վիճակում հստակ կանգնում ասում, ասում են, գիտեք ինչ կա, հայեր, ձեր ողջ մնալը, ձեր ողջ մնալը համ մեզ ձեռ ա տալի, համ էլ այո այսօր կախված ա մեծ հարցերում, շատ սենց գլոբալ առումով նաեւ իրենց դիքորոշումից։ Դուք պատկերացնու՞մ եք մենք ուր ենք հասել։ Մի հատ շատ լավ արտահայտություններ անում են ավելի ճիշտ փորձագիտական, ասենք ասենք, կենտրոնները, փորձագետները, արդեն քաղաքական խոսույթ են մտել, մեզ հարց են տալիս, ասում են, հայեր, Հայաստան, մի հատ դու հասկացի, դու ուր ես գնում, քո ուզածը ի՞նչ ա, դու արև մտա մետ ես, դու ռուսա մետ ես, դու Իրանա մետ ես, չգիտեմ Չինա մետ ես, դա չի նշանակում, որ դու պետք է գնաս միանգամից այս կամ այն աշխարհ քաղաքական կենտրոնի, չգիտեմ, դուդուկի տակ պարես, բայց հիմա փաստացի դա է ստացվում։ Կներեք, մենք բերել ենք աշխարհ քաղաքական արճակատումը Հայաստանի Հանրապետության տարածք, կռիվը ձեր տունն է, ձեր Բաքուն է արդեն, ժողովուրդ ջան, Ռուսաստանը ի՞նչ է ասում, մի հատ դուս եք եկել այդ հակառուսական թեզերից, ի՞նչ է ասում, ասում է, գիտես ինչ կա, Հայաստան, դու թղթով իմ գործընկերն ես, իմ բանակը քո մոտ է, լավ է, վատ է, չգիտեմ, տարբեր ինչ-որ երանգների ներքո, բայց իմ խաղապանն է պահում այսօր Արցախը։ Եվ այս պարագայում դու բերում ես 200 հոգի, 2 տարի ժամանակով թշնամի պետություններից, որոնք այսօր խոսում են միջուկային պատերազմի մասին, բերում ես իմ կենսական շահերի գոտի, տեղակայում ես, և նույնիսկ մենք դրա մասին տեղյակ չեն։ Չէ, դե տեղյակ են, պարզ է, հետախուզությունը աշխատում է, աշխատում են, աշխատում։ Իմ, և սա այն պարագայում, հա, մի միֆ էլ սենց պայթացնեմ, ես անձամբ կողմեմ յուրաքանչյուր գործընթացի, որը կբերի դրական փոփոխության Հայաստանի սահմանների շուրջ, յուրաքանչյուր։ Բայց կներեք, ինչ փոփոխության կարող է բերել դիտորդների, քաղաքացիական դիտորդների առաքելությունը, բացի մեզ համար աշխարհակաղակական խնդիրների տարածաշրջանում, որոնք ուղղակի կապ ունեն թե Ռուսաստանի, թե Իրանի հետ։ Պարզապես հիշեցնեմ, քանի որ մեզ բոլորիս փորձում են այդ թիթեռի հիշողության տրամաբանության մեջ պահեն, որ եկել էին առաքելության ներկայացուցիչներ, եկել էին, Հայաստանում էին։ Ինչ, թուրքը դադարեց օկուպացիոն գործողությունները, թե դադարեց կրակելը, թե դադարեց իր հռետորաբանությունը։ Ասեմ ձեզ ավելին, առաքելությունը Հայաստանում էր, Ալիևը հայտարում էր, որ Վարդենիս, Գեղարքունիք, Երևան, ադրբեջանական տարածքը, ասածս ինչ ա, ստեղ ոչ թե մեղադրում ենք,
Այլ մեր ասածը նա է, որ ձեզ ասված հրամցրած պատճառները բերելու այդ առաքելությանը իրականության հետ կապ չունեն։ Ժորժան, առաքելությունը դեմը չի կտրի, դա բացառված է։ Իրանի հետ ինչի համար մենք դատարկ տեղը, պարոնակ, միատից բացատրենք։ Իմաստը որն է, Իրանի հետ դատարկ տեղը դնենք, մենք մեր հարաբերությունները փչացնենք, միատից բացատրենք, էլի։ Կարո՞ղ ես չեմ հասկանում։ Աբովյան, ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատեմ, որովհետև ոնց որ թե ձեր հարցին ուզում են մեր բանախոսները պատասխանեն եւ հետո կսկսեն։ Գիտեք, իրականում այն աբսուրդը, այն ամբարտավանությունը, որովհետև նույնիսկ եթե ասենք միտումնավոր ուզես, չես կարող էլի այս վիճակի հասցնես։ Միտումնավոր էլ ուզես, չի ստացվի։ Այդ անբարտավանությունը, այդ այո հակապետական, այո ապազգային գործողությունների շարքը բերեց նրան, որ այսօր նույնիսկ այն մարդկանց, ովքեր նստած հերոստատության կողմը, նստած ասում են, դե նստած ինչ-որ խոսում են, բան, չէ, կարող է սևեր սպիտակ, սպիտակներ հիշեն, նախկիններ, բան, ինչ-որ սենց այդ շղարշի տակ են, բայց բերել է ձեր բակ պատերազմը, ձեր տուն է բերել, և այստեղ բնավ նույնիսկ գիտեք, այդ անձնավորված թիրախավորումների մասին չի խոսքը գնում, չնայած միանշանակ համաձայն եմ, սա ընդհանուր կոմպլեքսի հետևանք է։ Սա նաև որ էլեմենտար Հայաստանի անվտանգային համակարգի համար գործունեությունը վտանգ է ներկայացնում այն պետությունների համար, ում հետ մենք առայժմ փառք հասու ոչ մի, չգիտեմ, պատերազմական դրության մեջ չենք մտել։ Ժորժան, սա այնքան պարզունակ համակարգ է, որ սա էլ ասեմ և կարծում եմ այս հարցի պատասխանը մենք կստանանք։ Խնդրում եմ պարզապես ուշադիր հասկանանք հետևյալը, Թուրքիա, Ադրբեջանը ակնհայտորեն հայտարարում է, որ ինքը հետաքրքրված է Ռուսաստանին և Իրանին երկուսին էլ տարածաշրջանից հանել։ Արևմուտքը հայտարարում է, որ ինքը անելու է ամեն ինչ, որ Ռուսաստանի և Իրանի կենսական շահերի գոտում իրենց ազդեցությունը, այսինքն Ռուսաստանի և Իրանի, նվազի։ Սա փաստեր է, սա ինչ-որ եզրակացություն չի։ Եվ այս պարագայում Ռուսաստանը և Իրանը տարբեր մակարդակներով ասում են հետևյալը, Հայաստան և Արցախ մեր շահերից, այսինքն իրենց շահերից, բխում է դուք մնաք, որտեղ եթե դուք չլինեք, ապա վտանգված կլինի Իրանի հյուսային շրջանները, որոնք մտած են պանթուրանական կամ պանոսմանական պրոյեկտի մեջ, որի մասին հայտարել է Էրդողան 2021 թվականին, և Ռուսաստանի համար, որտեղ եթե հայերը չլինեն, հա, պայմանական տարածաշրջանում վտանգված է մի անգամից լինում Ռուսաստանի հյուսային Կովկասը և Միջին Ասիայով ամբողջ սահմանի երկանքը, այսինքն իր տարածքային ամբողջականությունը։ Դե ձեռնտուի հարցն էլ, այս բառապաշարով խոսամ։ Եվ այսքանից հետո մենք քայլեր ենք անում, որոնք ստիպում են այն պետություններին, որոնց կենսական շահերից բխում է, որ մենք ողջ մնանք, մենք ստիպում ենք, որ այդ պետությունը կանգնի ասի, գիտես ինչ կա, հայր, ես արդեն չեմ հասկանում քո ուզածը ինչ է, դու ինչ ես ուզում, բայց դու բերել ես ֆակտոր, որը վտանգում է ինձ, ու ես նայելու եմ այդ ֆակտորին, սկսեց վտանգել, ես արձագանքելու եմ, այս սա է ամենահավորը, այդ օրի ենք հասցրել։ Պարոն Աբովյան, պարոն Հակոբյան, քիչ հետո մենք կշարունակենք նաև միասին զրուցել այս հայտարարության հետ կապված, որտեղ ես ևս երկու պարբերություն եմ առանձնացրել, կուզենամ միասին փորձենք վերլուծել, բայց մինչ այդ պարոն Չարաբյանը և պարոն Հովանիսյանը ուզում էին փոքր արձագանքել պարոն Աբովյանի հնչեցրած հարցին։ Շնորհակալություն, ես կարծում եմ պարոն Աբովյանը հիմնականը ասաց, բայց նույնիսկ փորձեմ իր փաստարկը զարգացնել մի քիչ։ Տեսեք, արդեն առնվազն երկու տարի նույնիսկ ավել մեր գործող իշխանությունը շատ հետևողական մեր հասարակության գլխի մեջ մտցնում են թեզը, որ Ռուսաստանը բանդաշնակից է։ Եվ օրինակ հիմա, եթե վերցնենք սոցիոլոգիական հարցման արդյունքները, վերջին հանրային գիտակցության մեջ Ֆրանսիան ավելի լավ Հայաստանի բարեկամ է, քան Ռուսաստանը, օբյեկտիվ հանրային
անկալման արդյունքը, հա։ Հիմա ենթադրենք ելնենք այն բանից, կանխավարկածից, որ իսկապես Ֆրանսիան դառնա Ռուսաստանը վատն, հա։ Դրա համար Ֆրանսիան եւ Ֆրանսիայի միջոցով կոլեկտիվ Եվրոպան Հայաստան ուղարկում է դիտորդական առաքելությունը, ենթադրաբար նրա համար, որպեսզի այդ դիտորդական առաքելությունը որոշակի պատվարդ հանդիսանա հնարավոր ադրբեջանական ագրեսիայի առջ։ Դա չէ իշխանության թեզը, ըստ էության իշխանության թեզը։ Եմ եկի փորձենք մի հատ հասկանալ, թե թեզը իրականության իշխանով է համապատասխանում։ Նախ այն ինչ որ արդեն պարոն Աբուդյանը ասաց, եւ Ռուսաստանը, եւ Իրանը արդեն հայտարարել են, որ Ռուսաստանը երեքը հայտարարել, բայց Իրանը նախորդ անգամ, երբ որ եկել էր դիտորդական առաքելությունը 40%-ից, արդեն այն ժամանակ ասաց, որ ինքը դեմ է, որ արտատարածաշրջանային խաղացողները տարածաշրջանում ներկայացնում են։ Ուստիական այդ է, որ Ռուսաստանի եւ Իրանի համար սա, այսպես ասած, դժվար ներողություն բերք։ Բանա, գործը դժվարամարս գործունա, դա արդեն ական հետա, հա։ Ենթադրենք նույնիսկ իդեալական վերսիան, դա չի բերում իրանց կողմից կոշտ հակազդեցության։ Բայց հիմա պատկերացրեք, որ գարունը բացվում է, ձյունը սարերում հալում է, Ադրբեջանը գնում է ռազմական գործողությունների։ Ինչ են անել այս դիտորդները։ Լավագույն դեպքում, եկի գնանք նույնիսկ իրանց ասենք կարողությունների մաքսիմում։ Լավագույն դեպքում արձանագրելու են այդ, լավագույն դեպքում եվրոպական տարբեր կառույցներ, եվրոպական տարբեր երկրներ դրա հիման վրա ընդունելու են հասցեական հայտարարություններ, եւ նույնիսկ եթե մեր երևակայությունը մի քիչ ավելի շատ տենց ոնց որ պրոյեկտ ենք, կարող են նույնիսկ ինչ որ պատժամիջոցներ լինեն Ադրբեջանի նկատմամբ, ենթադրաբար, հա։ Բայց եկեք հիմա նայենք, այդ ամեն ինչ Ուկրաինայում կա, հա, Ուկրաինայում ավելին կա, եվրոպական երկրները նաեւ Ուկրաինայից պարազմություն են մատակարում, հսկայական քանակությամբ պատժամիջոցներ կա, պարազմություն են մատակարում իրը, եւ ինչ Ուկրաինան ոնց որ մարտադաշտն է, նենց էլ մարտադաշտն է, Ռուսաստանն էլ քայլ առ քայլ, ասենք միլիմետր առ միլիմետր առաջ է գնում։ Հիմա եթե մենք տեսնենք, որ եվրոպական միության արդյունավետությունը էտ է, ասենք նույնպես ասում, Ուկրաինան նրանք սպառազինություն են մատակարում, էներգիային առնում, սուբսիդիաներ են տալի եւ այլն, այսինքն իրանց մաքսիմումն են անում, Հիմա ենթադրենք Հայաստանը դառնում է հաջորդ Ուկրաինա, մեր վրա Ադրբեջանը հարձակվում է, օգտվում է իր առավելությունից, ռազմադաշտում, հա, իսկ եվրոպական միությունը, ասենք, պատժամիջոցներ անում, հայտարարություններ անում, նույնիսկ դասը տանկ է մեզ ուղարկում եւ այլն, բայց Ռուսաստանը եւ Իրանը այդ պայմանները ձեռները քաշում են, ձեռները լվանում են, ասում են, ձեր դաշնակից է Եվրոպան, դու Եվրոպան է ձեզ օգնի։ Ինչ ա լինելու։ Ուղիղ էն ինչ որ եղել է Ուկրաինայում։ Այսինքն մենք շարունակել ենք տարածքներ կորցնել։ Հիմա այդ պայմաններում ես ուզում եմ հարցս ուղեմ ոչ թե մեր բնակչությանը, որտեղ մեր ժողովուրդը արդեն չի հասկանում ինչա տեղը, բայց այս իշխանություններին, եթե դուք իսկապես այնպես կուլբիտ եք անում, եթե դուք ժագլերություն եք անում, ասենք երկու երկիր զինված ուժով, Ռուսաստանը եւ Իրանը զինված ուժով որոշակիորեն հակազդում են Ադրբեջանին, գուցե ոչնչապես ոնց որ մենք կուզենք, բայց տեսնենք, որ որոշակի հակազդեցությունը որոշակի պատվարը։ Հիմա դուք դրանց չեզոք ասնում եք, ասում եք դուք լավը չեք, դուք մեզ պետք չեք, բավական թողեք գնացեք, մենք կբերենք այս 100-ը դիտորդը մեզ կօգնեն։ Այդ ազը դրամաբանությունը ո՞նց են օգնելու։ Ուկրաինայից լավ եք դուք, դրանից ավելի նեք ստանալու։ Ժամանակին պատերազմից հետո 44-ը 3+3 ձևաչափի գաղափար ցակեց եւ Ռուսաստանից էլ ողջունվում, Թուրքիայից էլ, Իրանն էլ, դա ֆորմատ էր, գուցե մեզ համար ոչ լավագույնը, հա, բայց ամեն դեպքում դա ֆորմատ էր հարցերը տարածաշրջանում լուծելու եւ խոշոր խաղացողներ Ռուսաստանը, Թուրքիան ուզում էին անել այնպես, որ դրսից խաղացողներ չմտնեն։ Հիմա ստացվեց, որ այդ երեք խոշոր պետությունների նույնիսկ այդ ֆորմատ էլի մեր փոքր Հայաստանն է քանդում իր չեղած հալով, իր չեղած ռեսուրսներով։ Մենք էլի հրավիրեցին դրսից ուժեր, եւ սրա վերջը ես ասեմ ինչ արնելու։ Իշխանությունը, եթե նկատել եք, վերջի կես տարին անդադար 29800 կիլոմետր քառակուսի կիլոմետրի բանաձևն է ասում ինքնիշխանության։ Սա մենք վերածելու ենք Հայաստան, Ռուսաստան արևմուտք 29800 կիլոմետրով պոլիգոնի, մարտադաշտի։ Վերջում գալու է մի պահ, եւ մենք ոչ մեկին պետք չենք լինելու։ Ոչ արևմուտքի համար ենք լինելու վստահելի գործընկեր, ոչ Ռուսաստանի, ոչ մեկ մեր հետ չի գլուխ չի դնելու, մենք նալու ենք մենակ երկու ռեալ շնամու առաջ։ Սա մենք սրան ենք գնում։ Եթե մենք էլի այդ սխալ նարատիվը, եթե դու եթե խոսում ես ռուսական գործոնի մասին եւ խոսում ես դրական, որ դա այո, այս պահին ունի զսպո դերակատարում, դա չի նշանակում, որ դու դեմ ես արևմտյան արևմտյան արհամակարգին կամ արևմուտքին, ամենևին այսօրվա Հայաստանը միակ փրկությունը գրագետ աշխատելն է,
Rusastani e tare mult ghet. Pați angraghet, ha? Tu ți-a dracan angraghet care e. Pere lui Andrea, mă duc voci mechi, pe ce este nelu. Voci rusterii, voci are mult ghet, voci rami. Pan Hakopian, տեսեք մեր գործընկերները իրենց խոսքում զուգահեռներ անցկացրեցին Ուկրաինայի հետ եւ թերևս այս 2022 թվականի սկզբին Ուկրաինայի քաղաքացիները, Ուկրաինայի բնակչությունը եւս չէր պատկերացնում, որ մի օր Ուկրաինան դառնալու է պալիգոն եւ ըստ էության դարձել է պալիգոն Ռուսաստանի եւ Արևմուտքի հակամարտության շրջանակներում։ Մենք էլ հա այսօր այսպես մեր հասարակությունը հանգիստ հետևում է, թե ինչպիսի աշխարհակաղակական զարգացումներ կարող են գալ հասնել Հայաստան։ Եվ արդյունքում երեկվա հայտարարության մեջ Ռուսաստանի Դաշնությունը, Դաշնության ԱԳՆ-ն նաև նշեց, որ չենք տեսնում որևէ ավելացված արժեք, որը կտա ԵՄԱ-ական փորձագետների դիտարկումը հայ-ադրբեջանական սահմանին։ Ըստ էության այն, ինչի մասին նաև խոսում էին մեր գործընկերները, ի վերջո, եթե Բրյուսելում անկեղծորեն շահագրգռված լինեին Անդրկովկասում խաղաղությամբ, ապա իրենց առաքելության պայմանները կհամաձայնեցնեին Ադրբեջանի հետ, ԵՄԱ փորձեր է ցանկացած ձևով ամրապնդել Հայաստանում եւ նեղել Ռուսաստանի միջնորդական ջանքերը, կարող են հարված հասցնել հայերի եւ ադրբեջանցիների հիմնական շարին եւ տարածաշրջանի խաղաղ զարգացմանը վերադառնալու նրանց ցկտումներին։ Սա նախազգուշացում է։ Գիտեք, ես կարծում եմ, որպեսի մենք հասկանանք, թե այ ընդհանուր մեր թեմային եմ, հա, ուզում մի փոքր անդրադառնամ, մի փոքր ժամանակագրական հիմա փաստեր, հա, 23-ին այս ամսվա, 23-ին հունվարի Եվրոմիությունը որոշումն է ընդունում այդ 100-200 հոգու քաղաքացիական միսիայը ուղարկել այստեղ, 26-ին Ռուսաստանի Արդոս նախարարությունը բավականին կոշտ հայտարարությամբ է հանդես գալիս, ես նույնիսկ ասեի աննախադեպ կոշտ հայտարարությամբ, որը որ իհարկե նախազգուշացում է միանշանակ, եւ նախազգուշացում է, եւ այնպեսի տպավորություն է, որ կարող է նաեւ վերջին նախազգուշացումը լինել։ Ինչու եմ այսպես ասում, որովհետեւ այս արանքում 23-ից 26-ի ժամանակահատվածում տեղի ունեցավ այն, ինչի մասին պարոն Աբովյանը խոսեց, որ Իրանի նկատմամբ որոշակի հայտարարություններ եղան, ընդ որում Իրանի համար, այսպես ասենք, ամենակարևոր, ամենասիմվոլիկ կառույցի նկատմամբ բավականին կոշտ հայտարարություն եղավ, այսինքն այդ քսիրի նկատմամբ, կորպուսի նկատմամբ, Բաքվում ընդհանում են կամ ընթացան արդեն տարածաշրջանում, եթե չեմ սխալվում, Իսրայելի դեսպանների հավաքը, հիմա է, եթե չեմ սխալվում, եւ հենց այսօր առավոտյան Թեհրանում տեղի ունեցավ բավականին լուրջ մի ակցիա, Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակում տեղի ունեցավ, գոնե այն ինչ որ հայտնի է, Կալաշնիկովով զինված մարդ մտել է այնտեղ եւ այնտեղ զոհեր կան, զոհ, այսինքն անվտանգության ծառայության ղեկավարն է, դեսպանատան, վիրավորներ կան եւ այլն եւ այլն։ Հիմա նաեւ արդեն հայտնի է, որ Ադրբեջանը այնտեղից իր ամբողջ դիպկորպուսի ներկայացուցիչներին է հանում, Ալիևը արդեն հայտարարել է, որ դա գնահատում է որպես ահաբեկչական ակտ, նմանատիպ հայտարարությամբ հանդես է եկել նաև բնականաբար Թուրքիան Միդի ղեկավարի, ուրեմն մակարդակով հայտարարվել է։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ մենք հիմա հենց այս պահին շատ էինք խոսում վտանգ, պոտենցիալ վտանգ, ընկալում են, չեն ընկալում Ուկրաինայի հետ, ենք հիմա համեմատում, մենք հիմա հենց այն ժամանակահատվածում են գտնվում, հենց այս ժամերին, երբ ասենք դեռևս պարզ չէ զարգացումները ինչ ուղով կգնան, որովհետև ակնհայտորեն էսկալացիոն բնույթ է կրում իրավիճակը ընդհանուր առմամբ հենց մեր տարածաշրջանում, մեր կողքը, եւ կարծում եմ նաեւ մեզ հետ կապված ուղղակիորեն։ Այս առումով այն ինչ Ռուսաստանը ասեց, այն ինչի մասին ասեց, դա բնականաբար բավականին ընկալելի էր
Da, բնականաբար բոլորն էլ ըմբռնեցին իրավիճակի լրջությունը եւ պատահական չէ, որ այսպես ասենք, կոլեկտիվ արևմուտքի անունից խոսեց, պատասխան տվեց Հայաստանին վերաբերող հայտարարությանը, ոչ թե Եվրոմիության կոլեկտիվ մարմինը, Եվրոմիության այդ ինստիտուտները, այլ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը։ Պետ դեպարտամենտը ուղղակի հայտարարեց, որ մենք այդ խաղաղապաների հետ գործ չունենք, քանի որ մենք 20 թվականին, երբ որ այդ որոշումները ընդունվում էր, ով է լինելու տարածաշրջանում այդ միսիայով, մենք չկայինք, մենք դրա հաշվով հիմա ոչ մի բան չենք ասում, բայց մնացած հարցերում մենք մասնակցել ենք, շարունակելու ենք մասնակցել, քանի որ մենք համարում ենք, որ այդտեղ մենք լավ ենք աշխատում, այսինքն էֆեկտիվ ենք աշխատում, այսինքն այդ մարտահրավերը Ռուսաստանի նետած Միացյալ Նահանգները ուղղակիորեն ընդունեցին, ասեցին, որ դա շարունակվելու է, առայժմ խաղաղապահների հետ մենք գործ չունենք, այսպես ասենք, բայց Հայաստանի տարածքը, այսինքն դառնում է ուղղակիորեն գեոքաղաքական մարտերի տարածք ուղղակիորեն։ Այսինքն այն ինչի մասին արդեն երևի 1-1.5 տարի արդեն խոսում են շատ-շատերը, թե փորձագետները, թե քաղաքական շրջանակները, որ Հայաստանը վերածվելու է Սիրիայի, Սիրիացման, որ դա արդեն իսկ շատ մոտ է իրականության, եթե այդպեսին չի արդեն իրավիճակը։ Եվ պետք է միանգամից արձանագրենք, որ դա իրենց ձեռքով, իրենց ոտով, այսպես ասենք, արել են հայաստանությունները, իրենք են այստեղ տարբեր միջազգային կոնտինգենտներ իրար խառնելով, տարբեր այսպես տարածքները, մի փաստորեն մեր սահմանի մի մասը վերահսկվում է ռուսների կողմից, այս մյուս մասը դեռևս քաղաքացիական կոչվող առաքելության կողմից, բայց եթե հիշում ենք ռուսների երեկվա հայտարարության մեջ, հստակ ասվում էր, որ դա այնքան էլ քաղաքացիական առաքելություն չի, քանի որ դա տեղավորվում է Եվրոմիության անվտանգությանը և պաշտպանությանը վերաբերող այդ բանի մեջ, կոնցեպտի մեջ, այսինքն այդ կոնցեպտից ելնելով են իրենք այստեղ այդ մարդկանց ուղարկել։ Այս առումով նորից եմ ասում, ես կարծում եմ բավականին հետաքրքիր զարգացումներ, բավականին սրընթաց զարգացումներ կարող են լինել, և այս պարագայում արդեն շատ բան մեզնից կարող է կախված չլինել, և մեր պրոբլեմը հիմա նրանում է, որ մենք հստերության տարածք ենք տվել, որպեսզի գեոքաղաքական մարտեր ընթանան արդեն մեր տարածքում, բառացիորեն եմ ասում, մարտեր մեր տարածքում, որովհետև ինչ բնույթի կլինեն այդ պատերազմները, պրոքսի պատերազմներ կլինեն, չգիտեմ, այլ բնույթի պատերազմներ կլինեն, կսահմանափակվեն միայն, ասենք, դիվանագիտական ինչ-որ քայլերով, ասենք, այս դիվանագիտական միսիաները տանելով, բերելով, թե կլինեն ինչ-որ պատասխաններ, դա ես կարծում եմ մոտակա օրերի կարող է հարց լինել։ Վտանգը զգում են, թե չեն զգում, դրա մասին շատ էին խոսում։ Ես կարծում եմ, տեսեք, պարոն Հովանեսյանը ասում էր, որ զարմանալի է, բայց ժողովուրդը ստեղության հանգիստ նստած սպասում է եթե լինելու աղետը։ Ես այստեղ թերևս մի փոքր ավելի թերահավատ եմ վերաբերում, որ ընդհանրապես ժողովուրդը նստած և սպասում է ինչ-որ մի բանի, որովհետև որպեսզի դու սպասես ինչ-որ մի բանի աղետին, կատաստրոֆային, դու պետք է ընկալես, որ այդպիսի կա, այսինքն քո համար դա կատաստրոֆա է ընդհանրապես։ Եթե քեզ համար, ասենք, Արցախի կորուստը կատաստրոֆա չէ, ապա դա քո համար վտանգ չէ, ապա դա քո վրա որևէ ձևով չի ազդում, այսինքն այդ մեսիջը, որ մենք շատ դեպքերում հղում ենք հասարակության այն, պարոն Աբովյանը բավականին էմոցիոնալ իր ոճով, ասենք, խոսում էր, եթերով էր խոսում հիմնականում, նորից հերթական անգամ նախազգուշացնում էր, որ այսպիսի վիճակ է, այսպիսի վիճակ է, ես ասեմ ձեզ, որ ես կարծում եմ, որ ում համար վտանգի ընկալումը դա սահմանն է, ում համար վտանգի ընկալումը դա տարածքի կորուստն է, դա զոհերն է, ինքը հասկանում է, բայց բնակչության մի հստվար զանգված կա, որոնց համար վտանգի ընկալումը այլ կատեգորիաների հետ են կապված։ Կարող եմ մեկի համար, ասենք, բավականին ամենամեծ վտանգի ընկալումը լինի, օրինակ 90-ականների
90-ականներով անցած մարդկանց համար, այդ տարիքային խմբի համար, միայն այն ժամանակ իրենք կհասկանան, որ իսկապես ինչ-որ մի բան ոնց որ թե կատաստրոֆիկ է, եթե հանկարծ գազը օրինակ փակեն, որովհետև դա իրենց համար ընկալում է հենց այդպիսին, կամ չգիտեմ, ատոմակայանը հանկարծ փակեն, որովհետև դա մութ ու ծուր տարիներ հասկացողության հետ է ասոցիացվում, և դա վտանգի, շատ մեծ վտանգի բան է։ Մյուսի համար գուցե մի սերունդի համար, X սերունդի, ես հիմա ուզում եմ ասեմ, որ հայ հասարակությունը ինքս բաժանված է այս սերունդների։ Մյուս սերունդի համար կարող է ասենք, եթե 2-3 օրը անջատեն ինտերնետը, դա կատաստրոֆա լինի։ Նոր այդ ժամանակ իրենք հասկանան, որ իսկապես ինչ-որ մի բան կատարվում է, որովհետև Ղարաբաղը եւ այլն իրաց չի տակվում ընդհանրապես, դա վտանգի որևէ ասոցիացիա չկա։ Բայց իրենք ունեն իրանց պատկերացումը, ինչա ընդհանրապես կայունությունը, ինչա վտանգը։ Եվ այլն, առևտրականների համար, եթե հանկարծ սահմանը փակվի, դա կարող է լինի, հա, եւ ասենք տասնյակ հազարավոր մարդկանց համար դա լինի վտանգի, եւ կարող է հենց միանգամից դուրս են գալի փողոց, դուք տեսնում եք, դա, որովհետեւ իսկապես այդ բանն է, վնասն է աշխատում վտանգի, եւ փորձում են ասենք դիմադրել։ Այստեղ բավականին լուրջ աշխատանք կա անել, սա այլ թեմա է։ Հագելի բանախոսներ, իհարկե դեռ բազմաթիվ հարցեր մնացին, եւ եթե մենք այս պահին փորձենք շարունակել անդրադառնալ նաև այդ հարցերին, դեռ երկար կշարունակվի մեր քննարկումը, բայց ես կարծում եմ առաջիկայում մենք հնարավորություն կունենանք եւս մեկ անգամ հանդիպելու, տա Աստված մինչ այդ հնարավորությունը հայտարության մեջ նշված բոլոր հնարավոր հետևանքները Հայաստանի համար վերահասած չլինեն, եւ մենք իսկապես կարողանանք ռեալ եւ սառը դատել, թե ինչպիսին է լինելու վաղվա Հայաստանը եւ ինչպիսի սցենարներ են սպասում վաղը Հայաստանին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա մեր քննարկմանը մասնակցելու վերլուծություններով եւ ինչու՞ չէ նաեւ նոր գաղափարներով հանդես գալու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել դերակատարմիջոցների մոլ գործընկերներին հերթական անգամ մեր քննարկումը լուսաբանելու եւ հանրությանը հասանելի դարձնելու համար, եւ ուզում եմ նաեւ հույս հայտնել, որ առաջիկա քննարկման ընթացքում մենք այսպես ոչ թե աղետին սպասելով կձևակերպենք մեր մտքերը, այլ արդեն կխոսենք բուն գործընթացների եւ աշխատանքի մասին, որ տարվում է այս իրավիճակից դուրս գալու համար։ Շնորհակալություն։